Հայաստան կուսակցությունը ասում է խաղաղությունը պետքա վերանայենք, վերաբանակցենք։ Պատերազմի եռագլուխ կուսակցությունը մեզ ուղիղ հետատանում կոնֆլիկտի թակարդի մեջ։ Այսօր մենք ազատվել ենք կոնֆլիկտից եւ այսօր մենք վերադարձել ենք տուն։ Մենք ասում ենք Հայաստանի ժողովուրդ, հայ ժողովուրդ, հայրենիք փնտրելու կարիք չկա, պանդուխտի վիճակում դեգերելու կարիք չկա, որովհետև մենք գտել ենք մեր երազանքների հայրենիքը, մեր ավետյաց երկիրը եւ Հայաստանի Հանրապետությունն է մեր երազանքների հայրենիքը։ Այդ հայրենիքում, մեր հայրենիքում բազմաթիվ ճանապարհներ կան, որ պետքա կառուցվեն, մանկապարտեզներ, դպրոցներ, աշխատատեղեր եւ այլն եւ այդպես շարունակ։ Դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ մենք պետքա աշխատենք եւ մեր աշխատանքով մեր հայրենիքը, մեր պետությունը համապատասխանեցնենք մեր ունեցած պատկերացումներին։ Իսկ նախկինում ինչ ա եղել։ Մարդիկ աշխատել են, ինչ ասել են դե բանակի համար է, Ղարաբաղի համար է, դե կռվի համար է եւ այլն եւ այլն։ Արդյունքում ինչ ա պարզվել։ Ես ձեզ մենակ մի օրինակ բերեմ։ 2 օրից Հանրապետության հրապարակում տեղի ունենալու զորահանդես, հաշվետվություն զորահանդես, որովհետև մենք այնքան բամբասեցին, մենք չենք ուզում անկեղծ ասած անենք, բայց այնքան բամբասեցին, թե բանակը քանդել ենք։ Մենք կներեք, ինչ որ առումով մենք ոչ թե բանակը քանդել ենք, այլ իրանց բանակ կոչված ավերակը մի կողմ ենք դրել եւ զրոյից ստեղծել ենք բանակ։ Վաղը չէ, այսօր քանիսն է։ Վաղը չէ, մյուս օրը եկեք Հանրապետության հրապարակ եւ տեսեք այդ բանակը, բայց ես ձեզ ուրիշ բան ասեմ։ Ուրեմն նրանք, ովքեր զինվորական ծառայության հետ առնչվել են, գիտեն, որ մեր հրետանու ողնաշարը եղել է D30 հրետանային միջոցը։ D30, ովքեր ծառայել են, գիտեն, D30-ը մեր հրետանու հրետանին է եղել։ Ուրեմն առաջին անգամ խնդրում եմ ուշադրություն, էլի հազար ներողություն։ Շատ կարևոր բան եմ։ Մեր հրետանու, բանակի հրետանու 3-րդ հանրապետության ողնաշարը եղել է D30, այսինքն մեր հրետանային միջոցների մեծ մասը D30 հրանոթն է եղել։ Ուրեմն առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունը գործարանային արտադրության, այսինքն Զավադսկոյ D30 հրանոթ ունեցել է 2023 թվին։ Առաջին անգամ նախորդող որ շրջան, այսինքն որ այդ զենքի արտադրություն առաջին օգտագործողը մենք ենք, գործարանից դուրս է եկել եւ եկել է Հայաստանի Հանրապետություն։ Այդ առաջին անգամ Հայաստանը ունեցել է 2023 թվականին եւ ամսի 28-ին դուք կտեսնեք այդ D30 հրետանային միջոցները։ Նախկինում մեր ունեցածը Սերժ Սարգսյանը, որ ասում էր 80-ականների զենքեր, Ժողովուրդ ջան, ինքը գլուխ է գովացել։ 80-ականների զենք ասելով գլուխ է գովացել։ Որովհետև մեր բանակի զենքի 70%-ը եղել է 70-ականների, 60-ականների, 50-ականների զենք ենք մենք ունեցել։ Եվ իրանք խոսում են բանակի մասին։ Ես ուրիշ բան, վաղը չէ մյուս օրը, որ դուք տեսնեք կամ հեռուստացույցով հետևեք, նայեք D30 հրետանային միջոցը, մենակ աչք վիզուալ, նայեք D30 հրետանու չափին, ֆիզիկական չափին։ Եվ այն նոր հրետանային միջոցները, որոնք մենք ձեռք ենք բերել վերջին տարիներին, մենակ չափերի տարբերությունը նայեք, եւ ձեզ համար բացարձակապես ամեն ինչ պարզ կլինի։ Բայց ուզում եմ մենք իմանանք նաեւ, ձեր մոտ հարց կարածակի, իսկ ինչի մի րոպե, իսկ ինչի մենք այդ նույն բանակը չունեինք, ասենք օրինակ 2021 թվին, 2020 թվին, 2019 թվին, իսկ դրա համար մի պարզ պատճառ կա, երկու պատճառ է եղել, ժողովուրդ ջան։ Առաջինը, միջազգային շուկան մեզ զենք չի վաճառել երկու պատճառով։ Առաջինը, ասել է, որ դուք հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ եք, եւ մենք չենք կարող այս տեխնոլոգիաները ձեզ վստահել,
որովհետև կազմակերպության ներսում դուք կարող եք փոխանցել եւ դա մեզ համար խնդիր է, նո սա եղել է ոչ ամենակարևոր պատճառը։ Իսկ ամենակարևոր պատճառը եղել է այն, ասել են մենք ոչ միայն համոզվածություն չունենք, որ դուք այս զենքերը չեք օգտագործելու ձեր միջազգայինորեն ճանաչված սահմանից դուրս, այլև համոզված ենք օգտագործելու ենք։ Դրա համար մենք չենք կարող կներեք, բայց չենք կարող մենք ձեզ այդ զենքերը վաճառենք։ Այդ զենքերի շուկան, եթե ուշադրություն դարձեք, մենք ասում ենք, մենք ցուցադրելու ենք 2022 թվականից հետո ձեռք բերված զենքերը հիմնականում 90%-ը 2022 թվականից ձեռք բերված զենքեր են։ Ինչա տեղի ունեցել 2022 թվականին։ 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում Հայաստանը եւ Ադրբեջանը պայմանավորվել են, որ միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչում են Ալմատայի հռչակագրի հիման վրա։ Երբ որ մենք ճանաչել ենք մեր հարևանների տարածքային ամբողջականությունը, մեր հարևաններն էլ մերը։ Զենքի շուկան մեզ համար բացվել է, որովհետեւ լեգիտիմ իրավունք է սեփական տարածքի անվտանգությունը եւ անձեռնմխելիությունը պաշտպանելը։ Այս է տեղի ունեցել եւ մենք պետք է սա շատ հստակ գիտակցենք։ Եվ հետեւաբար ամենակարևոր նորությունը, որով ես այս նախընտրական քարոզարշավում գալիս եմ ձեր մոտ հետեւյալն է, որ ի վերջո Հայաստանի Հանրապետությունում հաստատվել է խաղաղություն, ժողովուրդ ջան, եւ այս խաղաղության առիթով շնորհավորում եմ ձեզ բոլորիդ, մեզ բոլորիս, որովհետև խաղաղությունն է երաշխիքը, որ մենք մեր տանը կապրենք եւ կծաղկենք, որովհետև խաղաղությունն է երաշխիքը, որ մենք 1000 տարվա հեռանկար ունենք, 1000 տարվա հեռանկար,